Երգչուհի լիլուն կոտրել է վոդկա, այս մասին տեղեկանում են երգչուհու Instagram-յան էջից։ Նա հիվանդանոցից հրապարակումներ է արել, ապա լուսանկար հրապարակել ու կից գրել, կոտրեցի վերջը։ Լիլուի խոսքով ինքը աստիճանների իջնելիս ընկել է ու վնասել է վոդկա։ Հավելենք, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակություն հաստատած երգչուհին շատ ակտիվ է Instagram-յան հարթակում։ Պարբերաբար կիսվում է ընտանեկան լուսանկարներով և շեշտում, որ երջանիկ կին է։ Նշենք, որ Լիլուն և Արկադին դուստր ունեն՝ Մարիան, փոքրիկն արդեն 2 տարեկան է։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։